Խանդանյան, Եվրամիությանը խորհրդարանական ընտրություններից առաջ աջակցության խնդրանքով դիմելու իշխանության այդ մոտ որոշումը ընդդիմադիրները համարում են ու այսինքն մի քայլ, որով ըստ էության ուղիղ միջամտություն է լինելու պետության ներքին հարցերին։ Ինչու է իշխանությունը, այսինքն ինչ ռիսկեր է իշխանությունը տեսնում, որ դիմել է Եվրամիության աջակցության խնդրանքով եւ ընդդիմության այս գնահատականների վերաբերյալ ինչ կասեք։ Ընդհանրապես հիբրիդային հարձակումները եւ ապատեղեկատվությունը միայն հայաստանյան խնդիր չէ, կամ միայն Հայաստանը չէ, որ այդ սպառնալիքի ներքո, ընդհանուր առմամբ աշխարհում ժողովրդավարությունը հիբրիդային հարձակումների է ենթարկվում տարբեր տեղերից, տարբեր երկրների ներսից, դրսից եւ այլն։ Եվ այս առումով Եվրոպական միությունը եւ մի շարք այլ կառույցներ, երկրներ ունեն որոշակի գործիքակազմ, որը ցույց է տվել որոշակի արդյունավետություն եւ այս տեսանկյուն, այս սա հաշվի առնելով Հայաստանը ի թիվս այլ հարցերի, որոնք ամրագրված են նաեւ վերջին ստորագրված փաստաթղթում, սա եւս մի թեմա է, հարց է, որի շուրջ Հայաստանը պատրաստում է համագործակցել Եվրոպական միության հետ, որովհետեւ Եվրոպական միությունը ունի այդ գործիքակազմը եւ պատրաստ է այդ գործիքակազմով կիսվել Հայաստանի Հանրապետության հետ։ Եւ այստեղ որևէ միջամտության հարց չի կարող լինել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, որովհետեւ սա փորձի փոխանակման շրջանակներում է տեղի ունենում։ Իսկ ընդդիմադիր գործընկերներին ներքին միջամտության տեսանկյունից ես կուզենայի, որ դուք հարցնեիք, արդյոք, օրինակ, ռուսաստանցի օլիգարխի միջամտությունը Հայաստանի ներքին քաղաքական կյանքին ինչ գնահատական դրան կտան, արդյոք Հայաստանի քաղաքացի է եւ մի շարք այլ երկրների քաղաքացի է։ Նիկոլ Փաշինյանի հետ ձեռքի։ Այսինքն նրա մասնակցությունը ընդհանրապես քաղաքականությանը դա կոչվում է հիբրիդային պատերազմ։ Չէ, ես չեմ ասում դա կոչվում է հիբրիդային պատերազմ։ Ընդդիմադիրները մեզ մեղադրում են Եվրամիությանը երկրի ներքին գործերի մեջ խառնելու, բայց երկրի ներքին գործերի մեջ խառնելու շատ ցցուն վառ օրինակներ ենք մենք տեսնում։ Ճիշտ ենք հասկանում, պարոն Խանդանյան, որ հիբրիդային պատերազմ ասած Հայաստանի դեմ, որ իրականացնում է, դուք դիտարկում եք իշխանությունը նկատի ունեմ, միմիայն Ռուսաստանի։ Ոչ, հիբրիդային հարձակումները ոչ միայն Հայաստանի դրսից են լինում, այլ նաև Հայաստանի ներսից են այդ հիբրիդային հարձակումների ենթարկվում Հայաստանի ժողովրդավարությունը եւ իշխանության մասին խոսքը չէ, Հայաստանի պետության եւ ժողովրդավարության մասին է։ Օրինակ, որոշ լրատվամիջոցների վերնագրեր, որ կարդում ենք, դա լավ բավարար պատկեր է ցույց տալիս ապատեղեկատվության եւ բայց հիբրիդային հարձակումները մենակ ապատեղեկատվության մասին իհարկե չէ, կիբեռանվտանգության մասին են, որոշակի ֆինանսական ժամանակակից մեխանիզմների մասին են, որոնց այլ երկրներ ենթարկվել են եւ լավ կլինի, որ Հայաստանը այդ առումով դիմակայունություն ձեռք բերի։ Պարոն Խանդանյան, իսկ դուք կիսում եք Եվրամիության պաշտոնյաների, Կայա Կալասի, Գերմանիայի կանցլերի, այսինքն Հայաստանի իշխանությունը իրենք ուղիղ ասում են, որ Ռուսաստանից են գալիս այդ վտանգները։ Դուք նրանց հետ, դուք նկատեմ իշխանությունը համաձայն եք։ Հարգելի գործընկերներ, ռուսական պետական հեռուստաալիքների բովանդակությունը, երբ որ, եթե Ռուսաստանի մասին ենք, հա, հիմա խոսում, բայց ես չեմ պնդում, որ միայն Ռուսաստանից են գալիս այդ սպառնալիքները, բայց երբ որ նայում ենք ռուսական պետական հեռուստաալիքների եւ հայտնի դեմքերի մտքերը եւ արտահայտությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, Հայաստանում ժողովրդավարական գործընթացների նկատմամբ, այո, կարող ենք արձանագրել, որ դա եւս հիբրիդային կամ Հայաստանի ժողովրդավարության դեմ ձեռնարկված որևէ քայլ է, բայց այդպես միանշանակ եւ միակողմանի պետք չէ դիտարկել այդ հարցը։ Դրանք այդ խնդիրները տարբեր կողմերից կարող են գալ, այդ թվում եւ երկրի ներսից։ Հիմա դրսից մարդիկ եք բերում, ասում են, որպեսզի պայքարեք ընդդիմության։ Ես բավականին երկար ժամանակ, երկար նախադասություններով բացատրում էի, որ դրսից մարդիկ չեն բերում։ Ես ասում էի, որ Հայաստանը համագործակցում է, Հայաստանը չեմ համեմատում, ընդհանրապես չեմ համեմատում, որովհետև համեմատելի չէ։ Ես ընդդիմադիրները մեզ մեղադրում են, ես էլ ասում եմ, որ ավելի ցցուն օրինակներ կա, կարելի է ցցուն օրինակների մասին խոսել։ Իսկ Հայաստանը Եվրամիության հետ համագործակցում է ի թիվս այլ թեմաների, նաև Հայաստանի ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման ուղղությամբ, այդ թվում եւ նմանատիպ սպառնալիքների եվրոպական գործիքակազմից օգտվելու համար։ Մեղադրանքները հենց Դե որևէ երկրի Ինչ է մեղադրանքները։ Որ իրենց դեմ պայքարելու համար Հիմա ընդդիմությունը նաև մեղադրում է Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը Հայաստանում տեղակայել։ Չէ, բայց դա շատ նման հարց է, որովհետև Հայաստանը համագործակցում է Եվրոպական Միության հետ, նաև այդ ուղղությամբ, եւ Հայաստանում հիմա գործում է Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը։ Արդյոք դա միջամտություն է Հայաստանի ներքին գործերին։ Ես կարծում եմ, ոչ, դա միջամտություն չէ։ Ֆինանսական աջակցություն, երբ որ պահանջվում է այդ ամեն ինչի համար, Հայաստանը իր ռեսուրսներով, իր ֆինանսական ներուժով չի կարող պայքարել, որ միջոցներ Խոսքը ֆինանսական ռեսուրսների մասին չէ միայն, խոսքը մեթոդաբանության եւ գործիքակազմի մասին։ Իհարկե։ Հիմա ինչ մեթոդաբանություն որտեղ են գնում, ինչ ուղղությամբ են, այսինքն ինչպես է պայքարը լինելու, գործիքակազմը ո՞րն է։ Ես ճիշտն ասած այդ գործիքակազմի մասնագետ չեմ, բայց տեղեկատվական, ապատեղեկատվության դեմ ինչպես են պայքարում։ Ավելի, օրինակ, հանրային, օրինակ, մեկ օրինակ ասեմ, ստրատեգիական, ռազմավարական հաղորդակցությանը ավելի լավացնելով պետական մարմինների, տարբեր կառույցների, լրատվամիջոցներին աջակցելով, որպեսզի լրատվամիջոցները ավելի դիմակայուն լինեն նման հարձակ, որտեղ լրատվամիջոցները եւս, չէ, հարձակվում են Դիմակայուն նշանակում է պրոարևմտյան քաղաքականություն, Ոչ, նշանակում է, որ դիմակայունություն նշանակում է, որ ժողովրդավարությունը այդ սպառնալիքներից չի ընկճվում եւ ժողովրդավարական ինստիտուտ, մենք տեսել ենք Եվրոպա, մի շարք, նույնիսկ եվրոպական անդամ երկրներում մեջ ենք տեսել, որ այդ Ռումինիայում ընտրությունները չեղարկվեցին, որովհետեւ որոշակի ֆինանսական հոսքեր էին եղել, բայց դա մի օրինակ է, ես հույս ունեմ, Մոլդովան նկատի։ Ես Ռումինիա եմ ասել, Եվրոպական միության անդամ է։ Բայց մեզ Մոլդովայի փորձն է ավելի հետաքրքրում, պարոն Խանդանյան։ Մեզ հետաքրքրում է այդ գործիքակազմի կիրառությունը եւ արդյունավետությունը Հայաստանում։ Գումարը, որ Եվրոպայից գա ժողովրդավարությունը ուժեղացնելու եւ այլն, օրինակ քաղաքացիների բերանը փակելով եւ դուրս հանելով ավելի նուրբ մեթոդներ կկիրառվեն եւ կգործադրվեն, օրինակ այդ ուղղությամբ գումարը ինչպես կծախսվի։ Գումարը ես արդեն նշեցի, կծախսի, նախ խոսքը միայն գումարի մասին չէ, խոսքը մեթոդաբանության մասին է, համագործակցության մասին է։ Ինչ մեթոդաբանություն կկիրառվի։ Հայաստանում նախ նուրբ մեթոդների մասին իհարկե մեզնից շատ երկրներ պիտի սովորեն իրավապահ համակարգի գործունեության։ Ես կարծում եմ, երբ որ նույն Եվրոպական միության շատ երկրներում շատ ավելի բիրտ մեթոդներ են կիրառում տարբեր իրավիճակներում, այնուամենայնիվ Հայաստանը նաև տարբեր ոլորտներում, այդ թվում և իրավապահ համակարգի կարողությունների զարգացման տեսանկյունից համագործակցում է տարբեր երկրների։ Իրանից անհանգստություններ են հայտնում ճանապարհի TRIPP-ի հետ կապված, ասում են այն Զանգեզուրի միջանցքի տրամաբանությամբ է, անվտանգային լուրջ խնդիրներ կարող է առաջացնել և ՆԱՏՕ-ի ներգրավվածություն կարող է լինել։ Ինչով է պայմանավորված, որ ավելի կոշտացնում է Իրանը իր դիրքորոշումը, արդյոք նոր մանրամասներ են ի հայտ եկել, դրանով է պայմանավորված։ Չէ, որևէ նոր մանրամասն ի հայտ չի եկել, TRIPP-ը շարունակ, ինչպես կար, շարունակում է մնալ ենթակառուցվածքային նախագիծ, եթե կուզեք նաև որոշ առումով բիզնես նախագիծ, այն հայ-ամերիկյան երկկողմ նախագիծ է, այդ նախագծում որևէ անվտանգային բաղադրիչ չկա, դրա նպատակն է Հայաստանում ենթակառուցվածքների զարգացումը, նաև տարածաշրջանային ապաշրջափակման համատեքստում։ Իրանի մեր գործընկերների հետ միշտ տարբեր մակարդակներում հաղորդակցություն կա, դուք հիշում եք նաև, որ ավելի վաղ շրջանում, երբ որ նախագիծը նոր էր ներկայացվել, Իրանի արտգործնախարարը և այլ պաշտոնյաներ հանդես եկան հայտարարություններով, ասելով, որ իրենց անհանգստությունները փարատված են և եթե լինում է որևէ անհանգստություն, օպերատիվ կերպով Հայաստանի համապատասխան Պարոն Խանդանյան, ՆԱՏՕ-ի ներկայության Հայաստանում չի կարող լինել ՆԱՏՕ-ի ներկայություն, որովհետև նախ Հայաստանը որևէ հավակնություն չունի ՆԱՏՕ-ին անդամակցելու։ Հայաստանը ունի որոշակի շրջանակ համագործակցության ՆԱՏՕ-ի հետ, որը չի ենթադրվում որևէ կերպ ՆԱՏՕ-ի ֆիզիկական ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում ու ընդհանրապես TRIPP-ի համատեքստում դրա մասին խոսելը, կարծում եմ, նպատակահարմար չէ, որովհետև TRIPP-ը, նորից եմ կրկնում, ենթակառուցվածքային նախագիծ է։ Պարոն Խանդանյան, այսինքն անհանգստացած չեք Իրանից հնչող այս գնահատականներով, նկատի ունեմ իշխանությանը չի անհանգստացնում Իրանից հնչող այս գնահատականները։ Չէ, մենք Իրանի մեր գործընկերների հետ մշտապես կապի մեջ ենք և երբ որ լինում են նման անհանգստություններ, ակտիվ քննարկում ենք այդ հարցերը եւ փարատվում են, նույնիսկ խորհրդարանական մակարդակում նախորդ շաբաթ գործընկերս Իրանից պատգամավորների էր հյուրընկալել եւ նաեւ այդ թեմաներն են քննարկվել։ Այստեղ ես որևէ անհանգստանալու բան չեմ տեսնում։ Բայց եթե փարատում եք, ինչու են շարունակում խոսել, պարոն Խանդանյան։ Եղել է հայտարարություն եւ բայց նաեւ եղել են դրան նախորդող հայտարարություններ, կխոսենք, կհասկանանք ինչն է խնդիրը եւ բան կան եւ մեր գործընկերները կխոսեն։ Եվ կհարթվի Իրանի հետ մենք շատ լավ քաղաքական երկխոսություն ունենք եւ մեր հարաբերությունները չեն կարող որևէ կերպ ստվերվել որևէ նախագծի Պարոն Խանդանյան, հնարավոր է եւ իրանական եւ օրինակ ռուսական ինչ-որ ընկերություններ ներգրավեն այդ ճանապարհի կառուցմանը, որպեսզի այս մտահոգությունները անցնեն, այդպիսի տարբերակներ քննարկվում են, թե Տեսեք, այս պահին նման հարցեր չեն քննարկվում, որովհետև այս պահին առայժմ քննարկվում է իրավական շրջանակը Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև պայմանագրի եւ կոնսորցիումի ստեղծման վերաբերյալ։ Այնուհետև բոլոր հարցերը պետք է Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև կոնկրետ TRIP նախագծի վերաբերյալ կոնսենսուսով որոշվել, բայց նաև նշեմ, որ Իրանը այլ ենթակառուցվածքային ծրագրերում ներգրավված է Հայաստանում, օրինակ Սյունիքի մարզում հյուսարավ ճանապարհի շինարարության մի հատվածում, դե Ռուսաստանը էլ չասենք, որ վաղուց է ներգրավված Հայաստանում ենթակառուցվածքային նախագծերում, նկատի ունենալով Հարավկովկասյան երկաթուղիներ ընկերության կոնցեսիան Հայաստանում, ուստի այս առումով ես կարծում եմ մեր գործընկերությունը տարբեր մեր բարեկամ եւ ռազմավարական գործընկեր երկրների հետ բալանսավորված է։ Պարոն Խանդանյան, կներեք, էլի հարց եմ տալիս։ TRIP-ի հետ կապված Ռուսաստանն ասում է, որ պատրաստ են քննարկել Թրամփի ու նախաձեռնության պարամետրերը, Մոսկվայի հնարավոր մասնակցությունն այս նախագծում։ Նախ կխնդրեմ ասել, ինչպես է Ռուսաստանի ներկայությունը հնարավոր եւ ռուսական կողմը նաև նշելով, որ Հարավկովկասյան երկաթուղի դա իրենց դուստր ընկերությունն է, ակնկալիք ունեն ըստ էության, որ պետք է TRIP-ի ուղու երկաթուղու հետ կապված էլ իրենք մասնակցություն Դե քիչ առաջ պատասխանեցի, TRIP նախագիծը երկկողմ նախագիծ է, Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև են բանակցություններ ընթանում, հետագայում որևէ կողմի, որևէ ընկերություն լինի, պետություն լինի, դրա ներգրավման հարցերը հետագայում են քննարկվելու, ինչպես խաղաղության Վաշինգտոնյան հռչակագրում էր նշված, կողմերի համաձայնությամբ, այսինքն կոնսենսուսով։ Ինչ վերաբերում է Հարավկովկասյան երկաթուղիների Հարավկովկասյան երկաթուղիների բալանսում գտնվող երկաթուղիների երկաթուղիները հստակ են եւ նոր կառուցվող Հայաստանի հարավով, երբ որ կառուցվի նոր երկաթուղին, այդ երկաթուղին բալանսում չէ եւ ենթադրաբար TRIP ընկերությունն է այդ երկաթուղու շահագործումը։ Ես դա հավանական չեմ համարում, որ դա կարող է գտնվել բալանսում։ Այսինքն համաձայնությամբ պետք է գործի ԱՄՆ-ի հետ։ Իհարկե, Իսկ Հայաստանի դիրքորոշումը ո՞րն է այս հարցում։ Որ հարցում։ Ռուսաստանի Դե պետք է, գիտեք, դա բիզնես հարց է, այսինքն դա քաղաքական հարց էլ չէ, դա բիզնես հարց է, այսինքն պետք է հասկանալ, թե որ ընկերությունը ինչքան ներդրում է պատրաստվում անել, ինչ պարամետրերով եւ այլն, այստեղ ավելի շատ ես թվում է տնտեսագետներն ու ֆինանսիստները այս հարցին պետք է պատասխանեն։ Եվ այդ առաջարկը պիտի լինի, հա, թղթի վրա։ Հայաստանը գումարը ե՞րբ են տալու եվրոպացիները այդ 12 միլիոնի։ Ես չգիտեմ, ճիշտն ասած, դա չեմ կարծում այդպես բանկային փոխանցմամբ գումար են փոխանցել։ Դա ինչ-որ գուցե դասընթացներ լինեն, գուցե ձեր համար ինչ որ նաև ձեր, ինչպես ասացի, լրատվամիջոցների հասարակական կազմակերպությունների ներգրավվածություն լինի, այսինքն դրանք ծախսվելու են այդ գուցե դրանք որոշակի ծախսերի համար նախատեսված միջոցները, որը Եվրամիությունը ցանկանում է դա, բայց թե դա ինչպես է փոխանցվելու, դրա մասին չեմ Պարոն Խանդանյան, վարչապետը ասում է, որ TRIP-ը պիտի գործարկվի մոտավորապես առաջին 6 ամսյակի սկզբին, մոտավորապես եկող տարի, բայց քանի որ այդքան անպարզ բաներ կան, Վարչապետը չի ասել, որ կգործարկվի, վարչապետը ասել է, որ մենք ակնկալում ենք, որ այս տարվա մինչև ավարտ այդ շրջանակը կհստակեցվի, երկրորդը մյուս տարվանից արդեն կսկսվի նախագծումը եւ հետո շինարարությունը, այսինքն գործարկումը դեռ ավելի ուշ։ Պարոն Խանդանյան, վերադառնալով եվրոպական միությանը, Եվրոպական միությունում կան երկրներ, որտեղ նման ներարկումներ անում են։ կամ եւ փորձը ինչ է ցույց տալիս այդ ներարկումները իրենց նպատակին ծառայում։ Մի քիչ ես նորից եմ ուզում, եկեք չկենտրոնանանք այդ, Ուզում եմ հասկանալ, որտեւ այդ ֆինանսական ժողովրդավարությունը համաշխարհային մակարդակով դա այդքան ահռելի գումար չէ, էլի, որ չափը կասեք։ Սարեր են շուրջ տալու Հայաստանում եւ օրինակ որոշ լրատվամիջոցներ կամ որոշ լավ լրատվամիջոցներ օրինակ չպետք որոշ բլոգերներ անձին սկսելու են ժողովրդավարության պաշտպանության խոսել, հա, դա մեխանիզմը մենք այդպես ենք պատկերացնում, բայց այդպես չի լինելու։ Կա ավելի շատ մեթոդաբանություն, կանոններ, թե ինչպես կազմակերպել ավելի լավ ռազմավարական հաղորդակցություն, ինչպես ավելի դիմակայուն դարձնել բանը, ֆինանսական համակարգը, բանկային համակարգը, որովհետև հիբրիդային հարձակումների կիրառումը նաև գտնվում ժողովրդավարական համակարգում, ֆինանսական համակարգերը եւ այլն, եւ այլն։ Դե կա այդ գործիքակազմը, Եվրամիության անդամ երկրներ, հենց անդամ երկրներում կա նման փորձառություն, կուտակել է նման փորձառություն Եվրամիությունը եւ պատրաստ է իր գիտելիքով, փորձով կիսվել մեզ հետ եւ նաև որոշակի ֆինանսական Ասում եք Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, կարող մեր ժողովրդավարությունը արտահանենք եւ որ Թող Աստված ձեր ձայնը լսի եւ շատ երկրներ եւ ես կարծում եմ նաև Հայաստանի օրինակը կարող եղել է օրինակ այլ երկրների տարբեր շրջանակների համար։ Մեզ փող որևէ մեկը, մեզ փող որևէ մեկը չի տվել ժողովրդավար դառնալու համար, Հայաստանի ժողովուրդն է այդպես որոշել։ Պարոն Խանդանյան, ներողություն, որ ինչ օրինակ մենք կարող ենք արտահանել ժողովրդավարության առումով Եվրոպա, օրինակ Փարիզի Աստվածամոր տաճարից ինչպես քաղաքացու բերանը փակած դուրս հանելը, հա։ Ես խորհուրդ կտամ ձեզ երբեմն նայել օրինակ Ֆրանսիայում բողոքի ակցիաները եւ ոստիկանության գործողությունները եւ հետո նայել Երևանում բողոքի ակցիաները եւ ոստիկանության գործողությունները եւ գտնել տարբերությունները, հետո այդ թեմայի շուրջ միասին կզրուցենք։ Ժողովրդավարության պաշտպանությունը բիրտ գործիքակազմի կիրառում նաև։ Երբ որ պետականությունը, պետության անվտանգությունը սասանվում է, իհարկե համապատասխան ուժ կիրառելու լեգիտիմ իրավունք ունեցող մարմինները կարող են համաչափ ուժ կիրառել եւ դա բան, հա, միայն դա կանոն է ոչ թե միայն Հայաստանում, այլ դա համաշխարհային կանոն։ Պարոն Խանդարյան, մտահոգությունը այն է, որ ում ուզենաք լռեցնել, կարող եք ազդեցության օրինակ գործակալ հռչակել եւ կալանավորել։ Հիմա արդյոք այս ամեն ինչին հաջորդելու է կալանավորման։ Եթե նման ցանկություն լիներ, հիմա Հայաստանում շատ լուռ կլիներ, բայց ինչպես տեսնում եք, Հայաստանում բոլորը ակտիվ աղմկում են, բոլորը ակտիվ աղմկում են եւ ես չեմ, իսկապես անկեղծորեն չեմ հասկանում այս աժիոտաժը Եվրամիության, օրինակ, երբ որ Միացյալ Նահանգների հետ կիբեռանվտանգության, նաև կիբեռանվտանգության եւ արհեստական բանականության համագործակցության վերաբերյալ հուշագիր ստորագրեց Հայաստանը, փոխըմբռնման հուշագիր, նման ակտիվություն եւ աժիոտաժ չկար, բայց դա էլ է եւս նման գործիքակազմ ենթադրում, որ կիբեռանվտանգության տեսանկյունից Հայաստանի դիմակայունությունը բարձրացնելու համար։ Պարոն Խանդանյան, քիչ առաջ Հայկ Մամիջանյանը ասաց, որ Եվրամիությունը այս գումարը փոխանցելով կանաչ լույս է վառում իշխանությունների առաջ, ընտրություններից առաջ հնարավոր բռնաճնշումների համար, աչք փակելու համար եւ այլն եւ այլն, կեղծիքների առաջ աչք փակելու համար, ինչ կասեք։ Հարգելի գործընկերներ, արդեն 7 տարի է բոլորը փորձում են համոզել, որ Հայաստանում ժողովրդավարական պրոցեսն է, բոլորը չէ, ձեր նշած ընդդիմադիր շրջանակները, որ Հայաստանում ժողովրդավարական փոփոխությունները տեղի են ունենում դրսից թելադրանքով եւ այլն, եւ ամեն տարի Հայաստանի ժողովուրդը հակառակն է ապացուցում, ուստի անիմաստ է նման բանի անդրադառնալ, եւ երբ որ մենք օրինակ այլ երկրների փորձը ուսումնասիրենք, որոնք ունեցել են եվրոպական ձգտումներ, եւ տեսնենք, թե Եվրոպական միությունը, Միացյալ Նահանգները որքան գումարներ են ներդրել այդ երկրներում տարբեր ինստիտուտների զարգացման տեսանկյունից եւ համեմատենք դա Հայաստանի հետ, ապա Հայաստանը շատ էականորեն, շատ-շատ էականորեն զիջում է այդ երկրներին, գրեթե զրոյի է ձգտում։ Են նկարագրվել եւ հիմնավորել են, որ օգնություն են ուզում արտաքին։ Դե դուք ամեն օր չեք հետևում լրատվությանը։ Ես կարող եմ թվել, բայց դուք թվեք։ Հայաստանի Հանրապետության համար է եւ Հայաստանի Ռուսաստանի մասին են խոսում։ հենց Հարգելի գործընկերներ, ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ եւ խոսում եմ Հայաստանի Հանրապետության մասին։ Հայաստանը չի կարող իր հարցերը լուծել, որ դիմում է Եվրամիության եւ այսպես ասենք, կոպիտ ասած տղա է բերում։ Բա մեր ինքնիշխանությունը ինչ եղավ։ Հիմա մենք նորից ենք սկսում մեր ասուլիսը, որովհետեւ այս հարցերին բավականին երկար անդրադարձել եմ եւ խնդրում եմ դեջ տվեք եւ նորից անդրադարձեք։ Խնդրում ենք։ Երկու սպառնալիք։ Նաիրա Զորաբյանն ասում է. Պասի հարց ա տվել։ Չէ, լավ չէ լսում, ներողություն։ Երկու սպառնալիք։ Ապատեղեկատվություն։ Օրինակ բացեք մի քանի լրատվամիջոցի հիմա այս միկրոֆոնները տեսնում եմ YouTube-յան ալիքները եւ իրենց վերնագրերը կարդացեք ու դա կարդում են մեր քաղաքացիները։ Բացեք, չեք գտնում։ Չէ, չէ, ապատեղեկատվություն հաստատ չեք գտնում։ Մամուլի ապատեղեկատվությունը Ես ավելի մեծ պապուլի։ Եվ նաև կան կոնկրետ, դե ժողովուրդ ջան, նորից եմ կրկնում, այնտեղ կան ֆինանսական անվտանգության հարցեր, որոնք գուցե տեսանելի չեն, բայց նաև այլ երկրների փորձը հաշվի առնելով երևացել է, որ որոշակի ազդեցություններ են կրում նաև այդ համակարգերը, այսինքն թե hardware-ը, թե software-ը ֆինանսական համակարգերի որոշակի խնդիրներ են առաջանում։ Ռազմավարական հաղորդակցության տեսանկյունից հաճախ բարեփոխումները, որոնք իրականացնում է պետությունը, դրանք թիրախային չեն եւ չեն հասնում լսարանին։ Սա եւս աջակցության մի ձև է, որը Հայաստանը Երեկ պարոն Պապոյան ասում էր, Հայաստանում ուժով ժողովրդավարությունը տապալելու փորձերը պետք է կանխվեն։ Դա ինչի մասին էր այդ իր պնդումը։ Կա նման վտանգ։ Երեկ այդ հարցի պատասխանը։ Չկա։ Ժամանակ չեղավ։ Նկատի ունեմ, կա այդպիսի վտանգ, պարոն Խանդանյան։ Այս ժամանակներում համ ինչի վտանգ ասես կա, հարգելի Շողիկ։ Շնորհակալ։